Ինչու Լևոն Արոնյանը որոշեց հեռանալ Հայաստանից։ Ինչ նպատակով էր Հայաստանի առաջատար շախմատիստը վերջին շաբաթներում շրջագայում Հայաստանով։ Ում հետ են հանդիպել Արթուր Ալեքսանյանն ու Վիգդարչինյանը։ Ինչու է Վազգեն Թևանյանը մրցում Արսեն Հարությունյանի հետ։ Ում է կրկնօրինակել Սիմոն Մարտիրոսյանը։ Սլավիկ Հայրապետյանը բիզնես է անում։ Որտեղ է մոլորվել Հովհաննես Բաճկովը։ Որքան գումար է վճարել Դավիթ Սաֆարյանը մեկ ուտեստի համար։ Ինչ խնդի ունի Ֆերդինանդ Կարապետյանը iPhone-ի հետ։ Ինչ է ասել Ֆաբիո Բասիլեն Ֆերդինանդ Կարապետյանի մասին։ Քանի մարզում է անցնում Արթուր Դալալոյանը մեկ օրվա ընթացքում։ Քանի օր մնաց Տոկիոյի Օլիմպիական խաղերի մեկնարկին և ինչ անձնական հրապարակումներ են արել հայ և համաշխարհային սպորտի ներկայացուցիչները նախորդ շաբաթ։ Այս և այլ հարցերի պատասխանները կտա Sportnet Life-ը հենց հիմա։ Հայկական շախմատի առաջատար Լևոն Արոնյանը հանդես է եկել հայտարարությամբ և հաստատել լուրերը, որ հեռանում է Հայաստանից։ Մեկ տարուց ավելի ներկայիս կառավարության խոստումների իրագործմանը սպասելուց հետո հասկացա, որ ստիպված եմ կայացնել բեկումնային որոշում և հեռանալ հարազատ երկրից։ Ինձ այդպես էլ չհաջողվեց բացատրել նոր կառավարությանը, որ շախմատը մեր երկրում մեծ ժառանգություն է։ Համոզված եմ, որ կանցնի ժամանակ և շախմատը Հայաստանում կվերադառնա իր կարգավիճակին և փակվող շախմատային դպրոցների հեռացած նվիրյալների փոխարեն մենք կրկին կտեսնենք հարգանք այս սպորտաձևի նկատմամբ, ասված է հայտարարության մեջ։ Այսպիսով Լևոն Արոնյանը հրաժարվեց հանդես գալ Հայաստանի դրոշի ներքո, տեղափոխվում է մշտական բնակության ԱՄՆ և կներկայացնի այդ երկիրը։ Արոնյանի հեռանալու մասին տեղեկությունը հայկական մեդիադաշտում հայտնվեց փետրվարի 2-ին և մեծ քննադատությունների արժանացավ հայ հասարակության կողմից։ Մինչ այս գրոսմայստերը ոչ հերքում էր, ոչ հաստատում շրջանառվող լուրերը, Հայաստանի շախմատի ֆեդերացիան նույնպես լուր էր։ Լևոն Արոնյանի փետրվարի 26-ին արված գրառումը Facebook-ում մի քանի ժամվա ընթացքում շուրջ 7400 արձագանք է ստացել և 1200-ից ավելի մեկնաբանություն, որտեղ Facebook-ի օգտատերերն իրենց ափսոսանքն են հայտնել Հայաստանի առաջատար շախմատիստի որոշման վերաբերյալ և մեղադրել ներկայիս իշխանությանը հայրենիքի նվիրյալներին չգնահատելու մեջ։ Մինչ սպորտային քաղաքացիությունը փոխելու և երկրից հեռանալու Արոնյանի հաստատումը համաշխարհային Օլիմպիադայի երակի չեմպիոնն ընտրյալի հետ շրջագայում էր Հայաստանով։ Աշխարհի կրկնակի գավաթակիրը նախորդ հանգստյան օրերին այցելել է Դիլիջան և Instagram-ում լուսանկարներ հրապարակել այնտեղից։ Վայր, որտեղ սիրում եմ լինել Հայաստանում, լուսանկարներին կից գրել է գրոսմայստերը ու հիշել հայտնի Միմինո ֆիլմից մի հատված։ Վալիկ ջան, у нас Дилижане в кухне открываешь простой кран, вода течёт. Второе место занимает Мири. Ավելի վաղ Լևոն Արոնյանն ու Անիտա Այվազյանը եղել էին Օձունում, Սանահինում, Ձորագետում, Դսեղում։ Տպավորություն է, թե Լևոն Արոնյանը այս կերպ հրաժեշտ է տալիս Հայաստանին։ Արթուր Ալեքսանյանը հանդիպել է Արցախյան պատերազմի մասնակից վիրավոր զինվոր մարզիկների հետ։ Instagram-ի միկրոբլոգում օլիմպիական չեմպիոնը լուսանկար է հրապարակել։ Մեր հերոսների հետ լուսանկարինքից գրել է օլիմպիական չեմպիոնը։ Ծաղկաձորի մարզաբազայում տեղի ունեցած հանդիպմանը ներկա են նաև հունահռոմեական ըմբշամարտի Հայաստանի հավաքականի մյուս ըմբիշները և պրոֆեսիոնալ բրոնզկամարտի թեթևագույն քաշային կարգում աշխարհի նախկին բացարձակ չեմպիոն Վիկ Դարչինյանը։ Վազգեն Թևանյանը Արսեն Հարությունյանի հետ մաստեր կլաս է անցկացրել սոցցանցերի օգտատերերի համար։ Ազատ ոչի ըմբշամարտի աշխարհի գավաթակիրն ու Եվրոպայի չեմպիոնն իրենց հետևորդներին ցուցադրել են ըմբշամարտի գեղեցիկ հնարքներ։ Սիմոն Մարտիրոսյանը կրկնօրինակել է սոցցանցերում մեզ տարածում գտած հայելու առջև սելֆիներ անողներին։ Ես էլ սենց նկար ունենամ, լուսանկարը մակագրել է օլիմպիական փոխչեմպիոնը։ Սլավիկ Հայրապետյանը սկսել է գեղասահքի զարդերի արտադրանք։ Օրերս Հայաստանի առաջատար գեղասահորդը Instagram-ի իր հետևորդներին ցուցադրեց զարդերի առաջին նմուշները։ Զարդերը լինելու են միայն գեղասահքի թեմայով՝ ոսկյա և արծաթյա։ Արդեն գործում է զարդերի Instagram-ի պաշտոնական էջը, որտեղից հնարավոր կլինի պատվիրել նախընտրելի զարդը։ Առաջին նմուշները չմուշկների կախազարդն է, որն արդեն կրում է նաև ինքը՝ Սլավիկ Հայրապետյանը։ Հովհաննես Բաճկովը հիացել է Արադյան տեսարանով։ Շիրակի մարզի Ամասիա գյուղի ճանապարհն ուժեղ քամու պատճառով ամբողջությամբ ծածկվել էր ձյան շերտով։ Ճերմակ տեսարանը հիացմունքի առաջացրել ճանապարհով անցնող չեմպիոնի մոտ։
2013 թվականի աշխարհի չեմպիոն Դավիթ Սաֆարյանն այս օրերին Հայաստանում է։ Ազատ ոչի իմ շամարտի Հայաստանի հավաքականի նախկին անդամը Երևանյան ռեստորաններից մեկում յուրահատուկ հայկական ուտեստ է փորձել, որը կոչվում է մի կտուրի տակ։ Եվրոպայի չեմպիոն Instagram-ի story բաժնում հետևորդներին ցուցադրել է, թե ինչպես է մատուցողը նախ վառում ուտեստը, որը հայկական խորոված է, եւ ապա մատուցում։ Sportnet Live-ն իմացել է նաեւ, թե որքան է վճարել ըմբիշը վառվող խորովածի համար։ Ֆերդինանդ Կարապետյանն Instagram-ում պարծեցել է իր տեսողությամբ. Եվրոպայի չեմպիոնը լուսանկար է հրապարակել, որին կից գրել է. «Հետաքրքիր է, իմ զումն է ավելի լավը, թե iPhone 12-ին է»։ Լուսանկարի մեկնաբանությունների բաժնում հետևորդները կատակել են Ֆերդինանդի կատարելագործված զումով։ Նշենք, որ հայ ջուդոիստը Թելավիվում տեղի ունեցած վարկանիշային մրցաշարում պարտվել էր օլիմպիական չեմպիոն իտալացի Ֆաբիո Բասիլեին։ Ֆերդինանդ Կարապետյանին հաղթելուց հետո օլիմպիական չեմպիոն Ֆաբիո Բասիլեն Instagram-ի իր հետևորդներին պատմել է հայ մրցակցի մասին։ Իտալացի ջուդոիստը Կարապետյանին անվանել է ֆանտաստիկ չեմպիոն։ «Նախորդ տարի Թելավիվը ցանկանում էր տեսնել այս ֆանտաստիկ չեմպիոնի հետ իմ եզրափակիչը»,  գրել է Բասիլեն ու տեղադրել Ֆերդինանդի հետ գոտեմարտից մի կադր։ Հիշեցնենք, որ 2020 թվականին նույն մրցաշարում Ֆաբիո Բասիլեի և Ֆերդինանդ Կարապետյանի մասնակցությամբ եզրափակիչը տեղի չունեցավ, քանի որ հայ ջյուդոիստը վնասվածք էր ստացել կիսաեզրափակիչում։ 26-ամյա Բասիլեն Իտալիայում շատ հայտնի է, նա համարվում է Իտալիայի սեքս սիմվոլներից մեկը։ Ռուսաստանը ներկայացնող Արթուր Դալալոյանը Instagram-ի story բաժնում հետևորդներին ցույց է տվել իր 1 օրը։ Սպորտային մարմնամարզության աշխարհի եռակի չեմպիոնը պատմել է, թե որ ժամին է արթնանում, քանի մարզում է անում 1 օրվա ընթացքում, ինչ սննդակարգ ունի, որտեղ է մարզվում եւ մարզումների միջակայքում ինչ է անում ազատ ժամանակ։ Եվրոպայի հնգակի չեմպիոնը պատրաստվում է Տոկիոյի օլիմպիական խաղերին։ Տոկիոյի օլիմպիական խաղերի հետ հաշվարկը սկսված է։ Կորոնավիրուսի պանդեմիայի պատճառով 1 տարով հետաձգված օլիմպիական խաղերը տեղի են ունենալու հուլիսի 23-ից օգոստոսի 8-ը։ Օլիմպիական խաղերն ավելի ու ավելի մոտ են, մեկնարկին մնացել է 150 օր։ Գրել է խաղերի Instagram-ի պաշտոնական էջը փետրվարի 23-ին։ Sportnet Life-ը հետևել է նաև, թե ինչ հրապարակումներ են արել մարզիկներն անձնական կյանքից նախորդ շաբաթ։